Ես այստեղ ունեմ 2 անգամ 4/3, հավասար է 8 անգամ ինչ-որ մի բան։ Եվ հիմա ես խորհուրդ եմ տալիս քեզ կանգնեցնել տեսանյութը և փորձել ինքնուրույն հասկանալ, թե ինչ պետք է գրեմ այս ինչ-որ մի բանի տեղը, որպեսզի ստանանք ճիշտ հավասարություն։ Լավ, հիմա ես այստեղ կգրեմ 2 անգամ 4/3, հավասար է, և այն կներկայացնեմ մեկ այլ կերպ։ Այստեղ կգրեմ 2 անգամ, և 4/3-ը, ինչպես գիտենք, 4 հատ 1/3-ն է։ Ուրեմն ես կարող եմ գրել 4 հատ 1/3։ Ահա, 1/3, գումարած 1/3, գումարած 1/3 և գումարած 1/3, 4 հատ 1/3, 2 անգամ 4 հատ 1/3, որը նույնն է, ինչ 4/3-ը։ 2 անգամի փոխարեն ես սա կկրկնօրինակեմ և 2 անգամ կտեղադրեմ այստեղ։ 1 անգամ ահա այստեղ, 4 հատ 1/3, գումարած, կրկին 4 հատ 1/3։ Լավ, իսկ սա էլ իր հերթին հավասար է 8 հատ 1/3-ի։ Եկեք հաշվենք. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Ահա։ Ես հիմա այս փակագծերը կջնջեմ, որպեսզի ավելի տեսանելի լինի մեր 8 հատ 1/3-ը։ Ահա։ Սա էլ ջնջեմ։ Եվ այս 8 հատ 1/3-ի գումարն էլ իր հերթին հավասար է 8 անգամ 1/3-ի, չէ՞։ 8 անգամ 1/3։ Եվ սա էլ հենց մեր պատասխանն է։ 8 անգամ 1/3։ 2 անգամ 4/3-ը հավասար է 8 անգամ 1/3։ Եվ ինչպես գիտենք, 8 անգամ 1/3-ը նույնն է, ինչ 8/3-ը, որովհետև 8 անգամ 1/3 նշանակում է 8 հատ 1/3, 8/3։